Սահմանամերձ թելի գյուղի պատմությունը սկսվում է 1918 թվականից։ Նրանք ազգային շատ ավանդույթներ ունեն, սակայն տարիների ընթացքում հեռացել են դրանցից, նշելով միայն Այդա Էզդիտը, աշխարհի արարման նվիրված տոնը։ Գաթա են թխում, մեջը մետաղադրամ դնում և սպասում, թե ով է լինելու այն հաջողակը, որին կհասնի այն։ Դրանից հետո ծոմ են պահում։ Իսկ ավանդույթներից հեռանալու պատճառներից մեկն այն է, որ շեյխերը ընտանիքներով գնացել են Ռուսաստան։ Վերջերս մի երկու հատ հարսանիք եղավ գյուղում, տենց հարսանիք շատ շուտ բանի չի եղել։ Շատ շուտ ջահելություն չկա։ Հատողին գնացին։ Սա հիմա Ռուսաստանում է։ Մենք էլ արդեն մենք էլ մեր ավանդույթները մեր պար արդեն մոռանում ենք։ Գյուղը լքելու հիմնական պատճառը բնակիչների խոսքով խմելու ջրի բացակայությունն է։ Խմելու ջրի աղբյուրը գյուղապետարանի մոտ տեղադրված բաքն է, որտեղից էլ մարդիկ ամեն օր տարանները էշերին բարձած ջուր են տանում։ 90 քանի թվերից այդ մեր խմելաջրերը լրիվ այդ ցանցը քանդին տարան, ինչ որ մարդի առանց ջրի մնացի ժողովրդի հիմա Ախուրյան գետի ջրով են։ Այդ կենցաղային օգտագործումները սա Ախուրյան գետից են եկալու։ Անասունների խմելաջուրն էլ այս քան տարի է, 5 տարի է, թե 6 տարի է սիստերով են բերում։ Գյուղում անգամ խանութ չկա, հաց գնելու համար գնում են հարևան Արագածավան գյուղ։ Բնակիչներից որևէ մեկը խոսելու ցանկություն չուներ, արդեն հոգնել են, ամենտեղ բարձրաձայնում են իրենց խնդիրները, անգամ ճանապարհ փակում, բողոքի տարբեր ակցիաներ անում, սակայն ապարդյուն։ Չնայած նրան, որ դպրոցը հիմնովին վերանորոգված է, այստեղ երեխաները 9-րդ դասարանից հետո չեն շարունակում իրենց կրթությունը։ Եզդիական սովորությունը հիմնականում զբաղվում են անասնապահությամբ և հողագործությամբ։ Շատ քչերին է հաջողվում կոտրել կասրատիպեր և ուսումը շարունակել բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Գյուղի միջնակարգ դպրոցի շենքը քիչ թե շատ բարվոք վիճակում է։ Վերջին անգամ նորոգվել է 2 տարի առաջ։ Այստեղ սովորում է ընդամենը 18 աշակերտ, դասավանդում 9 ուսուցիչ, այդ թվում ազգությամբ 1 եզդի։ Դասավանդումը հայերենով է, աշակերտները դասամիջոցներին հաղորդակցվում են հայերենով, տանը եզդիերենով։ Նաև հետաքրքրությունը գյուղում միշտ դպրոցն է, դրա համար է անընդհատ բաց, այն ամենավատ պայմաններում է, ձմեռը ցուրտ է եղել, պայմաններ չի գալու, ընդհանրենք լույս չնելու ախտել, այս երեխեքը ներկա են եղել։ Ուզում եմ նկարչուհի դառնալ, ու հիմնականից ես սկսել եմ նկարել։ Տարբեր նկարներ եմ նկարում, երբ ընկեր Գրիգորյանը ինձ ինչ-որ բան է տալիս, ես նկարում եմ։ Այդ քո կաթից քաղցր, էլ ի՞նչ կա այս աշխարհում։ Քո անունից բարձր, էլ ի՞նչ կա այս աշխարհում։ Այդ քո գրկից քաղցր, էլ ի՞նչ կա այս աշխարհում։ Քո երեխաներից քաղցր, էլ ի՞նչ կա այս աշխարհում։ Դասերից դուրս որևէ զբաղմունք չկա, փոխարենը օգնում են ծնողներին, հող մշակում կամ անասուն արածեցնում։ Գյուղապետարանում մի մեծ սենյակ կա, որտեղ ժամանակին դպրոցական միջոցառումներ են անցկացվել, ազգային տոներ նշվել, սակայն արդեն 20 տարի սենյակի դուռը կողպված է։ 90-ական թվականներից արդեն չի գործել։ 90-ական թվականը ես հիշում եմ, ես այդ վաղտ եղել եմ 6 տարեկան, 7 տարեկան, այդ վաղտվանից արդեն չի գործել ես մշակույթի տունը, ու տենց փակվա։ Հիմա որ լինի, լավ կլինի, էլի գյուղում, ասենք թե ելքումուտ կլինի, մարդիկ էլ, ասենք թե երեխեքն էլ կզբաղվեն, ժողովուրդը։ Դասերից հետո ծանրարիլ չեն է, խաղ անկիրար հետ, սա հավաքվեն մի տեղ ֆիլմ դիտեինք, խոսանք է խաղ անկիրար հետ։ Տաջիլիկյաներ ինչ-որ մի բան ստեղծվեր երեխեքը տվրոց հետո, լավ սովոր երեխեքը, նորմալ երեխեք ունենք, լավ սովորում են, ծգտում կա սովորելու, ավել լավ կլներ, հետագայում ինչ-որ մի բան ստեղծվեր երեխեքին։ Եղանք նաև գյուղի անապահով մի ընտանիքի տանը, որտեղ 4 երեխա է մեծանում, նրանց ծնողները չեն աշխատում։ Մամոյանները 3 ամիս առաջ անդառնալի կորուստ են ունեցել, արյան քաղցկեղից մահացել է նրանց 3 ամյա դուստրը։ Դեղերը, քիմիան, դոզա շատ տվեցին, չգիտեմ ինչ, տարեցին բան, ռամինացը անդեղ 2 օր բարկավ, արդեն վիճակը ծանրացավ, մազերը սաղթավ, անդեց, տարանք բերա, ին ամիս տարա բերա, ինչքան բան արեցի, չկարացա, բրկեի նրան։ Բալիքս էլ որ մահացավ, ինչ անեք, ասու կամքնա, շատ դժվար էր, ցավը մնումացավ։
տենց ապրում ենք։ Ընտանիքի կարիքները հոգում է երեխաների պապը, որը չնչին գումարի դիմաց համագյուղացիների անասունները տանում է արոտավայր։ Գյուղում աշխատանք չկա, ներկա ու չի եղել, այսօր այդ ժամանակում որ եղել այդ կոմերում բումել, հիմա չկա աշխատանք, որ գյուղում աշխատենք։ Գյուղում մեթե աշխատանք լիներ, սաղուի կարենք աշխատենք։ Եթե աշխատանքի տեղ խոսքի լիներ, կաշխատեին, ինչի՞ պիտի դժվարանային։ Էտա, մենակ մեր հմի դժվարությունը մենակ ջրի արծա։ Ուրիշ ոչ մի բան։ Գյուղի գյուղերը ջուր կա, այդ ամեն ինչն էլ ջրից է կախված։ Մարդիկ առանց թե այգի իրանց համար հիմն են, մարդիկ հիասթափված են, էլի, որ ջուր չկա, մնան թե չմնա։ Այդ է խնդիրը։ Երիտասարդները հեռանում են, որոնցից մեկի խոսքով իրենց աղջիկ կնության չեն տալիս, քանի որ գյուղում ջուր չկա։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։